Զեկույցումն անդրադարձ ենք կատարել զոհերի, հատկապես ռազմագերիների նկատմամբ վերաբերմունքի և փորձել ենք տեսնել արդյոք այդ խաղաղության օրակարգի պայմաններում կա վարքագծի փոփոխություն։ Կան դրական տենդենսներ ռազմագերիների նկատմամբ վերաբերմունքի հարցում, որը կարող էր ազդանշան լինել, որ այդ խաղաղության օրակարգը կեղծված չէ։ Ցավով արձանագրում ենք, որ նման փոփոխություն չկա և զոհերի ռազմագերիների նկատմամբ վերաբերմունքը կրկնվել է, այն օրինաչափությունները, որոնք մենք արձանագրել էինք նախորդ զեկույցներում, կրկնվել են, հատկապես խոսքը վերաբերում է ռազմական ոստիկանությունում դաժան ծեծերին, որոնք զուգակցվել են սննդից, քնից, զրկելու միջոցով և նաև ենթարկել են եղանակային պայմանների ազդեցությանը հավելյալ տառապանք պատճառելու նպատակով, օրինակ հատկապես ցուրտ եղանակին արհեստականորեն այնպիսի պայմանների մեջ դնելը, որի ուժով մրսածության սարելու հետևանքով հավելյալ տառապանքներ կպատճառվեին ռազմագերիներին։ Եվ այս դաժան ծեծի ու ահաբեկումների քաղաքականությունը բնականաբար շարունակվել է հատուկ ծառայությունների հսկողության ներքո և ավելի ինտենսիվ անմարդկային վերաբերմունք ցուցաբերվել է նրանց արդարության նախարության ենթակայության ներքո պահման վայրերում, որտեղ հենց ազգային ինքնասիրությունը վիրավորելու ճանապարհով ընդգծել են ադրբեջանցիների գերակայությունը հայկական էթնիկ խմբի նկատմամբ։ Հիմա այս տենդենսներից զատ մենք արձանագրել ենք նաև որոշ հետաքրքրական միտումներ, որոնց դրսևորումները իհարկե եղել են 2020 թվականի պատերազմի ընթացքում։ Հատկանշական է, որ վերաբերմունքը բուն Ադրբեջանի հսկողության ներքո գտնվող անձանց նկատմամբ համակցվում է նրանց ընտանիքների հանդեպ հավելյալ տառապանք պատճառող նպատակաուղված գործողություններով։ Պարոն Թաթոյանը մեկ դեպքի մասին խոսեց, մենք նաև արձանագրված դեպքեր ենք ունեցել 2020 թվականին, երբ օրինակ կոկորդը կտրածին ծառայողի լուսանկարը տեղադրել էին հենց իր սոցիալական մեդիայում, և ունեցել ենք բազմաթիվ դեպքեր, երբ օրինակ հեռախոսները վերցնելու ճանապարհով դուրս էին բերել ընտանիքի անդամներին և այդ անձի կամ նրա զինակիցների մասնակցությամբ պատերազմական հանցագործություններ բացահայտող վայրագությունները ուղարկել էին հարազատներին, դրան կարող էին լինել ընտանիքի անդամներ, ընկերներ, եղբայրներ և այլն։ Հիմա այս պարագայում մենք տեսնում ենք, որ անհետ կորածների ճակատագիրը չբացահայտելու հատուկ միտում կա և արձանագրվել են դեպքեր, երբ ադրբեջանական կողմը հստակ գիտի զոհված զինծառայողի վայրը, այդ զինծառայողները ադրբեջանական հասանելիություն ունեն զոհված հայ զինծառայողի մարմնին, սակայն նրանք միտումնավոր չեն վերցնում դին և չեն հանձնում ընտանիքի անդամներին, նաև ցուցադրական կերպով մոտենում են և լուսանկարվում են, լուսանկարները տարածում են մեդիայում, սակայն որևէ կերպ պետությունը միջոցներ չի ձեռնարկում դին վերցնելու և հայկական կողմին փոխանցելու նպատակով։ Սա ցայտուն վկայություն է, որ այն անհայտ կորածների թիվը, որ մենք ունենք դեռևս 2020 թվականից, ոչ թե օբյեկտիվ գործընթացների արդյունք է, այլ նպատակամղված քաղաքականություն է հայերի նկատմամբ։ Եթե տասնամյակներ առաջ բնականոն հետևանք էր անհետ կորածներ ունենալը, քանի որ տեխնոլոգիաները չունեին զարգացվածության նույն աստիճանը, ժամանակակից պայմաններում գրեթե անհնար է դիերի գտնվելու վայրը չիմանալը, և անհետ կորածների ճակատագիրը չբացահայտելը ընդամենը վրեժ խնդրություն է, ի պատասխան դեռևս 90-ական թվականներից անհետ կորածների ադրբեջանական կողմում գոյության։
Մենք նաև արձանագրել ենք, որ գերիների նկատմամբ վատ վերաբերմունքի ներգրավում են քաղաքացիական անձինք, հազանգել էինք բուժ անձնակազմի կողմից միջադեպերին, միջադեպերի վերաբերյալ, երբ օրինակ ռազմական բժիշկները կամ քաղաքացիական բժիշկներ, ովքեր առնչվում էին զինծառայողներին, բուժօգնություն ցուցաբերելու փոխարեն նաև բռնություն էին կիրառում. Հիմա այս վերջին միջադեպերով մենք ունեցել ենք բազմաթիվ վկայություններ, որ ռազմագերիներին հենց հանձնել են քաղաքացիական անձանց, օրինակ ես մեջ բերել եմ վկայություն, որ դեպի Բաքու տեղափոխվելիս կանգ են առել մի գյուղում, որտեղ արդեն իսկ հավաքված են եղել քաղաքացիական անձինք և օրինակ ռազմագերուն մեքենայից գլորելով ցած են նետել քաղաքացիական անձանց առջև, որոնք բռնություն և ծեծ են կիրառել։ Այսինքն ադրբեջանական քաղաքականության պայմաններում ոչ թե օրինակ փակ հաստատություններում գործող աշխատակիցները, որոնք որպես կանոն նաև բռնություն են կիրառում իրենց սեփական քաղաքացիների նկատմամբ, նման դրսևորումներ են թույլ տալիս հայերի հանդեպ, այլ նրանք այս կեղտոտ գործին ներգրավում են նաև քաղաքացիական անձանց, որպեսզի մեծացնեն հայերի նկատմամբ ատելությունը և վրեժխնդրության աղբյուր ստեղծեն սեփական քաղաքացիների համար։ 2022 թվականի արդյունքներով մենք նաև արձանագրել ենք կյանքի իրավունքի խախտումներ, որոնք կապված են եղել անհետաձգելի բուժօգնություն չտրամադրելու հետ։ Բայց անհետաձգելի բուժօգնության չտրամադրումը ոչ թե եղել է արդյունք օբյեկտիվ պատճառների, որ օրինակ կան չարձանագրել են բուժ անձնակազմն է ուշացել կամ տեղում չի գտնվել, մոտենալիս է արտակարգ զարգացումը վրա հասել, այլ որ գնահատվել է իրավիճակը, որ անձը ունի լուրջ վնասվածքներ և բուժօգնության չտրամադրումը կհանգեցնի մահվան, և այս պայմաններում նրանք հրաժարվել են բուժօգնություն ցուցաբերելուց։ Փոխարենը նույն այդ անձի ներգրավմամբ նրանք բեմականացրել են բուժօգնության տրամադրում։ Մենք այստեղ հստակ գիծ ենք նկատել, որ հումանիզմի դրսևորումները բեմականացվում են տեսանյութերի առջև, որոնք հետագայում տրամադրվում են միջազգային կառույցներին, ցուցադրելու, որ ռազմագերիների նկատմամբ վերաբերմունքի շրջանակներում մարդասիրական իրավունքը չի խախտվել, բայց մենք տեսանյութերի ժամանակագրությունը բացահայտելով դուրս ենք բերել այս միտումը, հա, օրինակ ունենք ռազմագերու ներգրավածությամբ երկու տեսանյութ, որից մեկը ցուցադրում է, որ ադրբեջանցի զինծառայողները շրջափակել են, զրուցում են, որոշ դեպքերում նաև հարվածում և ծաղրում են, դրանից հետո ունենք նույն ռազմագերու մասնակցությամբ տեսանյութ, որտեղ նրան ցուցաբերվում է բուժօգնություն, և պարզվել է, որ բուժօգնության տեսանյութը հաջորդել է զինծառայողների հետ խոսակցության տեսանյութին, այսինքն ոչ թե ի սկզբանե կարևորվել է բուժօգնության տրամադրումը, այլ երկար ժամանակ անցկացրել են անձի ինքնությունը պարզելու, նրան ծաղրելու, բռնություն կիրառելու համար, որից հետո նաև հասկանալով հարցի լրջությունը ձևացրել են բուժօգնության տրամադրում և հետագայում ցույց են տալիս, որ միջոցներ ձեռնարկվել են, սակայն հնարավոր չի եղել զինծառայողի կյանքը փրկել։ Ընդ որում մեր ասած վարկածները նաև հիմնավորվում են բժշկական փաստաթղթերով, դիփորձակնությունը ևս արձանագրել է, որ հրատապ բուժօգնություն ցուցաբերելու պարագայում հնարավոր էր կյանքը փրկել և այստեղ ժամանակը կարևոր գործոն է եղել։